Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Բարդ է սիրելի երևանցիներ, պարոն Ավինյան, տեսեք, քանի որ մենք 24-23 հարցերի մեջ ունենում ենք 1 կամ 2 զեկուցվող հարց, քանի որ 2 նիստ անընդմեջ բոյկոտներ է տեղի ունենում, անցած նիստը մենք ունենք հայտարարությունների ժամ եւ չկարողացանք ունենալ հայտարարություններ, պետք է հիշեցնեմ, սա քաղաքային պարլամենտ է, մենք եւ ֆրանկոֆոնիկ ազգ ենք, պարլամենտը ժողովուրդ ջան գալիս է ֆրանսերեն խոսել բայից, այսինքն, այո, շնորհակալություն, ամեն կերպ փակելով մեր խոսելու հնարավորությունը, սա ակնհայտ ցույց է դնում, որ դուք թափանցիկության եւ պարլամենտարիզմին դեմ եք գնում։ Հիմա ես կուզեմ խոսել այն իրավական կոլապսի մասին, այն իրավական տերորի մասին, որը տեղի է ունենում այս շենքում եւ այս քաղաքում։ Առաջի թեման, կուզեմ անդրադառնալ ձեզ համար տխրահարճակ կարմիր գծերի 13 անգամ ապօրինի թանկացման որոշմանը, որը դատարանը կրկին կհիշեցնեմ 5 դատավորի կոլեգիալ վճռով ճանաչեց անվավեր, ոչ իրավազոր, սխալ, ապօրինի։ Ինչ է տեղի ունեցել դրանից հետո սիրելի քաղաքացիներ, երբ որ ձեր քաղաքային իշխանությունը անում է մի թանկացում, որը ձեր քաղաքային ընդդիմությունը դատարանում ճանաչում է անվավեր, բարեխղճության երևի մտքով եթե գնանք, կմտածենք դրանից հետո մարդիկ պետք է հետ կանգնեն դրանից, ասեն ժողովուրդ ջան կներեք, բարձվեց A օրենքով ապօրինի կերպով ենք արետևյալ այսպես կոչված ռեֆորմը, B նույնիսկ եթե մոռանանք ապօրինության մասին, այն պատճառը կորիզը, որը որ դրվել էր թանկացման մեջ, չի բերել արդյունքը, քաղաքում բեռնաթափում տեղի չի ունեցել։ Ինչ են անում քաղաքային իշխանությունները, օգտվում են օրենքի բացերից, պարզ կերպով բողոքարկում են այս վճիռը վերաքննիչ Ատյանը վերադարձնում է բողոքը, դրանից հետո եւս չեն համակերպվում, տանում են այս վերադարձի որոշումը, տանում են բողոքարկում են վճռաբեկ դատարան։ Վճռաբեկ դատարանը եւս վերադարձնում է, արդեն պնդելով, որ դուք ձեր ներկայացուցիչը իրավասու չէ ներկայացնել Երևանի ավականին դատարանում առհասարակ, սա արդեն երրորդ նախադեպն է, որ ձեր ներկայացուցիչը քաղաքապետարանի, որը գալիս է ներկայանում է իբրև ավականու իրավական ներկայացուցիչ, իրեն թույլ չեն տալիս խոսել եւ հեռացնում են դահլիճից։ Ժողովուրդ ջան, սա պարզ իրավական բացերի մանիպուլյացիա է ի օգուտ քաղաքային իշխանության եւ ի վնաս Երևան քաղաքի բնակիչներին։ Երկրորդ թեման՝ տրանսպորտ։ Պարոն Հակոբյան, ամենայն հարգանքով մի թեման տենց ամբողջը թողեցի հարցին չվերաբերող ձեր ելույթը ունենաք։ Հարցին վերաբերող բան ունեք ասելու, որպեսզի խտրական չլինի նաև մյուս անդամների նկատմամբ։ Տեսեք, իմ կարծիքով դուք շատ խտրական եք, որովհետև երբ որ ելույթը առաջի անգամը չէ եւ կարծես ունենք ինչ-որ կոնսենսուս, որ քանի որ զեկուցվող չզեկուցվողը sense բլոկ է կարել, գոնե այս ձևաչափով խոսում ենք, երբ ձեր կոալիցիայի ներկայացուցիչներն են խոսում ոչ թեմային վերաբերվող չեք ընդհատում, երբ մենք ենք խոսում ընդհատում ենք, սա արդեն Պարոն Հակոբյան, հենց նոր մեր կոալիցիայի ներկայացուցչին խնդրեցի այսօր եմ այս, որովհետև անընդհատ ոնց որ մենք զարգացնում ենք այս ձևաչափը, բայց այնուամենայնիվ, եթե մենք օրինակ կանոնակարգը պահեինք, հարգելի գործընկերներ, վստահաբար շատ ավելի շատ հարցեր կկարողանայինք զեկուցենք, քննարկենք մանրամասն, որպեսզի հանրությունը տեղեկանար, բայց քանի որ անընդհատ ու անընդմեջ մենք թեմայից շեղվում ենք, որը ըստ կանոնակարգի չպետք է անենք, պարոն Հակոբյան, ստիպված այս իրավիճակը ունենք։ Հիմա եթե մենք այս սահմանները նորից ընդունենք, պարոն Հակոբյան ջան, մենք կվերադառնանք ավելի շատ հարցեր ըստ էության եւ ըստ բովանդակության քննարկելու։ Ես այս թեմայի շուրջ, ես ասում եմ, իմ համար կան առավելություններ եւ ավելի կարեւոր թեմաներ, ես Մայր Հայաստան խմբակցության իրավական հարցերով ներկայացուցիչն եմ, տեղի էլ ունեցել 3 գործավարական նիստ, որի ընթացքում ժողովուրդ ջան գործադիրի ղեկավարը ձեր հայտարարություններ է արել, ես պետք է դրանք իրավական մեկնաբանության ենթարկեմ, եթե այսօր հարցու պատասխանը մի ամիս հետո ես չեմ ուզում երեկվա մասին խոսամ, եթե դուք կրճատել եք չեք տվել խոսելու տեղը, սա է միակ տարբերակը, եթե ես օրինակ մտածում եմ, որ դուք բերեցիք
տուգանքի նախագիծը, որը ապօրինաբար ԱԺ կանոնակարգի դեմ մուտք արվեց օրակարգ հետո հանվեց, դրանից հետո մյուս քարորյա չմտավ, ես մտածեցի արելեք նահանջի քայլ, որը ողջունելի էր, սակայն երեկվա ձեր գործավարական նիստի ժամանակ դուք ասացիք, որ պետք է ձեր գոլեգաներին ԱԺ-ի արագացնել։ Հիմա ես տեղեկել եմ ասել ձեզ միջազգային որոշումներ եւ նորմեր, որոնք ցույց են տալի, որ ձեր ասած ապօրինություն է, ժողովուրդ ջան, տեսեք, ես կարծում եմ վարողը պետք է նիստի ժամանակ բոլորին պարտադրի մնան կոռեկտության սահմաններում, չլինի բարձր տոնայնություն, չլինի վիրավորանք, բայց երբ խոսքը գնում է քաղաքային առաջնային մանդատ ունեցող մարդը խոսում է քաղաքային խնդրից եւ օրինականությունից եւ իրավունքից, դա ընդհատելը դա ապօրինություն է ինքն իրենով։ Հիմա ձեր բերած նախագիծը, որը որ դուք բերում եք, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի զեկույցների իրավունքի գերակայության վերաբերյալ 2004 թիվ, ստույգ ասում է, կառավարությունները, խորհրդարանները չպետք է օգտագործեն օրենքը որպես քաղաքական գործիք իրավիճակ իրենց օգտին շտկելու համար։ Դուք բոյկոտը, քաղաքացիական, սահմանադրական իրավունքի իրականացումը հիմա փակում եք նոր օրենքով, սա խախտում է։ Եվս մեկ երկուս նույնիսկ ասեմ, Վենետիկի հանձնաժողովի նախադեպային կարծիքները, Ուկրաինա, Ալբանիա 2016 թիվ 2007 թիվ։ Կարդացեմ, գուցե չգիտեք ժողովուրդ ջան, իմացեք, որ այդպես չանեք։ Նայեք, Վենետիկի հանձնաժողովը պարբերաբար ընդգծում է, որ օրենքները չպետք է լինեն ուղղված կոնկրետ դեպքերի լուծմանը։ Օրենսդրական փոփոխությունները, որոնք կարող են նպաստել իշխանության կամ քաղաքական ուժի շահերին, գնահատվում են որպես ոչ ժողովրդավարական։ Հիշում եք, չէ, դուք ժողովրդավար իշխանություն եք։ Սա ժողովրդավար չէ։ Ու պետք չէ այնպես ստեղծել երեկվա ձեր գործավարականին, որ դուք ասում եք բոյկոտը տանում են ցես, բոյկոտը տանում են դες, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն քաղաքացիներին, ով մոտենում են ինձ ամեն օր Երևանի փողոցներում եւ ասում են, որ չեն վճարում եւ բոյկոտում են։ Ես ձեր ցավը տանեմ, լավ եք անում։ Եթե Աբինյանն ասում է 25-30% կա բոյկոտ, նշանակում է 50% կա բոյկոտ։ Ու մի տարի է մնացել, բոլորս միասին պայքարելու ենք եւ դիմանալու ենք։